Բժշկի մոտ հաղորդաշարի այսօրվա հյուրն է ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբույժ, էնդոկրին վիրաբույժ, վիրաբույժ ուռուցքաբան, Երևանի պետական բժշկական համալսարանի ընդհանուր վիրաբույժության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների թեկնածու Հայկ Բալայանը, ով տիրապետում է ժամանակակից վիրահատությունների համար նախատեսված բժշկական սարքավորումների հետ աշխատելու բոլոր փորձառություններին, սպիտակ բանակի մարտիկ, ով կատարել է մի շարք վիրահատություններ առաջնագծի մոտ ինքնաշեն կահավորված հոսպիտալում, առաջին բուժօգնություն է ցուցաբերել բազմաթիվ վիրավոր զինվորներին անմիջապես մարտական գործողությունների ժամանակ։ Հայկ Զորիչի հետ խոսել ենք ժամանակակից վիրաբուժության, զարգացած տեխնոլոգիաների հնարավորությունների, լեղակարային հիվանդությունների երիտասարդացման, բուժման վիրահատական մեթոդների, հետ վիրահատական կարևոր փուլի, ժառանգական նախատրամադրվածության և լեղակարային հիվանդությունների կանխարգելման հնարավորությունների մասին։ Մասնագիտական զրույցին հաջորդել է մեր բլից զրույցը։ Փորձել ենք բացահայտել բժշկի մարտտեսակը։ Մաղ սկսենք նրանից, որ լեղակարային հիվանդությամբ տառապում են մեր ազգաբնակչության մոտ 10 և որոշ տվյալներով 15%-ը։ Պատկերացրեք, ինչ քանի բազմամիլիոնանոց բանակի մասին է խոսքը լեղակարային հիվանդության։ Ինչ վերաբերում է ձեր հարցին միտումը երիտասարդանալու, ասեմ այսպես, անկախ նրանից, չնայած նրան, որ բժշկությունը բավականին զարգացել է, մարդկանց կուլտուրան, թե իրենք իրենց նկատմամբ դիմելությունը բժիշկներին, թե դիետայի նկատմամբ որոշակի կուլտուրայի բարձրացումը, կարծես թե պետք է բերեր ավելի նվազմանը, բայց ցավոք սրտի ոչ, դուք ճիշտ եք ասում, և տոկոսներն է շատանում, և կոնկրետ մեր դեպքերը ամսվա կտրվածքով լեղապարկով հիվանդների վիրահատության քանակը բավական մեծ է կազմում, և նաև ինչու չէ, այո, տարիքը, որ երիտասարդացել է, ես կարծում դա ավելի շուտ մարդկանց ապրելակերպի, կենսակերպի, երիտասարդների նստակյաց կենսակերպը, մեկ, ուտելու նկատմամբ, այսպես ասած, անժուշկալ իրանց վիճակը, որ չեն զսպում, ուտում են յուղոտ, այդ ֆաստ ֆուդերի կերակուրները, քաղցրեղենն են շատ օգտագործում, և նստակյաց կյանքը բերում է այ նրան, որ նաև երիտասարդացել է։ Դոկտոր, մեր հետևորդների կողմից ստացած հարցերից մեկ ուզում եմ հնչեցնել, արդյոք լեղակարային հիվանդությունները ունեն ժառանգական նախատրամադրվածություն։ Ժառանգական գործոնը, այո, դեր է խաղում լեղակարային հիվանդության մեջ, բայց ոչ այնքան մեծ և առաջնային, ինչպես օրինակ շաքարային դիաբետի պարագայում կարող է շատ մեծ դեր խաղալ ժառանգական նախատրամադրվածությունը, բայց այո, մեր հիվանդներ, ես միայն իմ փորձից ելնելով ասեմ, ես հիվանդ ունեմ, որ հիվանդի և մայրիկին եմ վիրահատել, և հիվանդին եմ վիրահատել, և նրա զավակին եմ վիրահատել, դա արդեն իսկ ինքնին ապացուցում է, որ այո, ժառանգական գործոնը դեր է խաղում, բայց կարող է և ընդհանրապես ծնողներից որևէ մեկը չունենա, զավակ ունենա կամ հակառակը, էլի, բայց այո, որոշակի տոկոս համաշխարհային գրականությամբ և դասագրքերով նշվում է, որ դեր է խաղում։ Դոկտոր, իսկ ինչ է խոսում ձեր պրակտիկան, սեռային առումով առավել շատ տղամարդիկ, թե կանայք են լեղակարային հիվանդությամբ տառապում և… Միանշանակ կանայք, այո, թե իմ պրակտիկայով, թե համաշխարհային տվյալներով, ավելի քան նույնիսկ, այսպես ասեմ, մոտ մի 50% ավելին կանանց մոտ է, դա նաև պայմանավորված է հղիության ժամանակ իրենց նյութափոխանակության, իրենց հորմոնալ փոփոխությունների հետևանքով շատ կանանց մոտ հենց հղիության ժամանակ են զարգանում լեղակարային հիվանդությունը, և այո, տոկոսային առումով կանանց թիվը գերակշռում է տղամարդկանց։ Դոկտոր, իսկ որոնք են առաջին ախտանշանները, որոնք կարող են ահազանգ լինել հիվանդի մոտ, ձեր դեպքում պացիենտի մոտ, որ կարող են ունենալ լեղակարային հիվանդության վտանգ կամ արդեն սկսում է զարգանալ, ունի արդյոք այն գաղտնի փուլ։ Տեսեք, գաղտնի փուլ կոչվածը հետևյալն է, նախ եկեք տարբերակենք, որպեսզի հասկանանք լեղակարային հիվանդություն և քարակրում, այսինքն տեսեք, եթե հիվանդը ունի լեղապարկում քար, բայց երբևէ գանգատ չի ունեցել,
նույնիսկ նա չի իմացել, որ ունի ուղակի հերթական պրոֆիլակտիկ հետազոտության ժամանակ հայտնաբերվել այդ քարը, բայց նրան երբեք գանգատ չի պատճառել, կարելի է նույնիսկ չհամարել տվյալ բուժառուին լեղաքարային հիվանդությամբ տարապող մարդ. Նա ունի քար, քարակրող, այսպես պայմանականորեն ասենք, բայց առաջին իսկ գանգատների դեպքում, իսկ դա չի կարող այդպես լինել, որ մարդ ամբողջ կյանք քարը կրի և չունենա այդ պրիստում, նա իր չար գործը մի օր անելու այդ քարը։ Սիմպտոմները, որ հարցնում եք, գանգատվում է հիվանդը էպիգաստրալ շրջանում, այսինքն այսպես ասած ժողովուրդը, որ ասում է ստամոքսս ցավում է այս հատվածում, աջ թուլակողում հիվանդի, երբ որ առաջանում են ցավեր, շատ անգամ անտանելի պրիստուպներ, որոնք ճառագայթում են դեպի թիկունք, դեպի որովայնի ստորին հատվածներ, սրտխառնոց, բերանի չորություն, դառնահամ, այդ համալիր գանգատները կամ դրանցից որևէ մեկը արդեն խոսում է, որ հավանականություն կա, որ հիվանդը ունենա լեղաքարային հիվանդություն։ Որոնք են առաջին հետազոտությունները, որոնց համար ուղղորդում եք պացիենտին, որպեսզի հասկանանք, արդյոք գործունենք լեղաքարային հիվանդությամբ տարապող պացիենտի հետ։ Պացիենտը, եթե դիմում է մեզ այդ վերանշյալ գանգատներից որևէ մեկով, նախ առաջնահերթ պետք է հավաքենք մանրակրկիտ անամնեստիկ տվյալներ, այսինքն երբ է սկսել, ոնց է սկսել, ինչ հաճախականությամբ, ինչքան ժամանակ, վիրաբույժը պարտադիր պետք է զննություն կատարի, որով այն շոշափի համապատասխան իրեն վերաբերվող հատվածով հասկան, այնտեղ մենք ունենք սուր վիճակ, թե չունենք, և ամենահեշտ, ամենաձյուրին և ամենաինֆորմատիվ ախտորոշիչ մեթոդը դա սոնոգրաֆիկ հետազոտությունն է, որով այնի խորոչի, որը շատ հստակ ցույց է տալիս լեղապարկի չափերը, մեջի լեղու վիճակը, պատերի հաստության վիճակը, քարերի առկայությունը, չափերը և այլ և այլ։ Դոկտոր, արդյոք հնարավոր է դեղորայքային բուժմամբ ձեռք ազատվել լեղաքարային հիվանդությունից, հետագայում այլևս վիրահատական խնդրի առաջ չկանգնել։ Լեղաքարային հիվանդությունից դեղորայքով միայն հնարավոր է ձեռք ազատվել լեղապարկի լեղաքարային հիվանդության հետևանքով առաջացած բարդություններից, այսինքն եթե լեղապարկը բորբոքվել է, պատերը հաստացել են, լեղին թանձրացել կամ արդեն մոտենում է թարախի փուլին, պրիստուպների մեջ, այդ դեղորայքը կարող է ուղղակի նվազեցնել այդ գանգատները, պատերի հաստությունը վերականգնվի հակաբակտերիալ թերապիայով, համապատասխան հակաբորբոքային պրեպարատներով, բայց վերացնել որևէ կերպ չի կարող դեղորայքային բուժումը, քանի որ այդ քարը հնարավոր չէ, այսպես ասած, մաշեցնել և կատեգորիկ արգելվում է այդ քարը փորձել դեղորայքային մեթոդով, ինչպես որ երիկամաքարայինի ժամանակ համապատասխան սպազմոլիտիկ շատ ակտիվ բուժման փորձել այդ քարը գցել, ժողովրդի լեզվով ասած, որովհետև դա կընկնի ընդհանուր լեղածորանի մեջ և կառաջանա արդեն կյանքին սպառնացող վտանգ, եթե ինքը դեռ լեղապարկի մեջ է, լողում է, տարիներ կարող են նույնիսկ գանգատներ չտալ, բայց հենց մտավ ծորան, հաջորդ ժամից հիվանդի մոտ առաջանում է դեղնուկ և կյանքին սպառնացող իրավիճակ։ Այսինքն ելքը բացառապես վիրահատական միջամտության խնդիրը լուծել է։ Միանշանակ։ Բնականաբար վիրահատությունը ևս ունի տարբեր մեթոդներ, վիրահատական տարբեր մեթոդներ գոյություն ունեն։ Խնդրում եմ, դոկտոր, նաև խոսենք այդ մեթոդների մասին և որոնք են առավել շատ ձեր պրակտիկայում հանդիպում։ Հիմա տեսեք, լեղաքարային հիվանդությունը այսօր արդեն 2-3 տասնյակից ավել ժամանակահատված, որ կիրառում ենք լապարասկոպիկ խոլեցիստեկտոմիան, այսինքն վիրահատում ենք լապարասկոպիկ եղանակով, որը շատ մատչելի է և հիվանդի համար, քանի որ մեծ կտրվածք չենք անում այդ ժամանակ, այդ նույն գործողությունը, ինչ որ տարիներ առաջ մենք կատարում էինք որովայնը հատումով, այսինքն կտրվածքով, հիմա կատարում ենք լապարասկոպիկ եղանակով, նույնիսկ բավական բարդացած դեպքերը, քանի որ և մեր փորձը, և գործիքակազմի արդեն
ժամանակակից նոր ձեռքբերված գործիքները մեր վիրահատարանների հագեցվածությունը թույլ է տալիս նույնիսկ բավականին բարդ դեպքերը, բարդացած, ուշացած դեպքերը ավարտել լապարասկոպիկ եղանակով, այսինքն մեթոդներն են բաց եւ լապարասկոպիկ, նախընտրելի է ոսկե ստանդարտ է համարվում լապարասկոպիկ մեթոդը, որը 90% դեպքերում բոլոր աշխարհի զարգացած երկրներում կատարվում է այդ մեթոդը։ Դոկտոր, իսկ կան դեպքեր, երբ մեկ անգամյա վիրահատությամբ խնդիրը չեն կարողանում լուծել եւ անհրաժեշտություն է առաջանում երկրորդ վիրահատության համար։ Տեսեք, այո, իհարկե, լեղակարային հիվանդությունը ինքը, եթե շատ ուշացած փուլում են դիմում, իսկ մեր հարգելի բուժարունները Հայաստանում շատ-շատ են այդ տոկոսը կազմում, որ բարձի թողի վիճակում մեխանիկական դեղնուկով լեղապարկի չափերը հասած, չեմ չափազանցեցնում, այս շշից ավելի մեծ չափերի հասած, բորբոքված գանգրենայի փուլ հասած և բարդացած այդ քարերի միգրացիայով դեպի ընդհանուր լեղածորան, և այո, լինում են դեպքեր, նախ կան հենց ինքնին ի սկզբանե փուլային մեթոդներ, որ ի սկզբանե մենք մի հատ ուրիշ միջամտության ենք ուղղորդում ավելի նվազ ինվազիվ, այսինքն ոչ վիրահատական էնդոսկոպիկ եղանակով մտնում են, դա մի քիչ ավելի բարդ է, կարող է մեր ունկնդրին այդքան հետաքրքիր չլիներ, բայց քանի որ գործընկերները հասկանան, բայց պացիենտները այդ քարը պետք է ծորանից սկզբից հանել, որպեսզի լյարդի արտադրած լեղու հոսքը ապահովել, նոր երկրորդ փուլով վիրահատել։ Լինում են դեպքեր, որ վիրահատությունը ինքը բարդություններ է տալիս եւ տեխնիկապես հնարավոր չէ ավարտել լապարասկոպիկ, այնքան հասկում հանում ենք մեր գործիքները, անցնում ենք բաց եղանակի, լինում է դեպքեր եւ հատուկ դրենավորվում է, որպեսզի կյանքը փրկվի լեղածորանները, որպեսզի լեղին գա դուրս թափվի, հետո նոր մենք իրեն վիրահատենք արդեն, երբ որ ավելի ապահով պայմաններում կլինի հիվանդը հենց ինքնին որպես անեսթեզիոլոգիական ռիսկի տեսանկյունից։ Այո, լինում են փուլային, լինում է ստիպված երկրորդ վիրահատությունն, լինում է բարդացած, ուշացած դեպքերի պատճառով երրորդ վիրահատությունն է լինում։ Բայց բարեբախտաբար այսօր մեր հմտությունները եւ գործիքակազմը թույլ է տալիս խուսափել եւ նվազեցնել այդ բարդությունները եւ բարդ դեպքերն են նույնիսկ հաղթանակով ավարտել մեկ վիրահատությամբ, եւ ինչ կհորդորեմ մեր բուժառուներին, որ իրոք լեղակարային հիվանդության պարագայում, եթե մեկ անգամ, գետ մեկ անգամ արդեն ունեցել են գանգատներ, պրիստուպներ, ցավեր, չհապաղեն, արդեն դիմեն վիրաբուժի, մեկ օր վիրահատվելու են, իսկ եթե դա վիրահատում ես ավելի անվնաս փուլում, 15-20 րոպեանոց վիրահատություն է, հաջորդ օրը գնում է տուն հիվանդը։ Դոկտոր, մեր կարծում նորություն չեմ ասի ձեզ համար, հատկապես բժիշկների համար, որ մեր հայկական մենթալիտետում, տեսեք, ասում են վիրահատվեցի, ուրեմն խնդիրը ավարտվեց, բայց գոյություն ունի հետ վիրահատական, վերականգնողական փուլ, որոշակի այսպես փուլեր, որոնց պետք է հետևել, որպեսզի բուն վիրահատությունը իր արդյունքը ունենա։ Խնդրում եմ նաև, դոկտոր, խոսենք հետ վիրահատական փուլի մասին։ Ինչքանով է կարևոր այդ փուլը։ Հասկացա։ Նու բարեբախտաբար լեղակարային հիվանդության հետ կապված, այսինքն լեղապարկի վիրահատություններից հետո այդ վերականգնողական փուլը բավականին հեշտ եւ մատչելի է հիվանդների համար։ Հաջորդ իսկ օրվանից հիվանդները ոտքի վրա են, քայլում են, կամ դրա հաջորդ օրը կամ մաքսիմում 2 օր հետո ուղարկում ենք տուն, ուղղակի պետք է 21 օր դիետիկ սնվի եփածխաշած մնդակարգով, այն ինչը որ մենք իրենց խորհուրդ ենք տալիս, ծանր ֆիզիկական աշխատանք, շատ ծանր գործեր չանեն եւ լիարժեք կյանք են վերադառնալու մոտ 2-3 շաբաթ հետո, որ տենց մեծ ջանքեր իրancs չի պահանջում հետ վիրահատական շրջանում։ Շատ լավ։ Դոկտոր, եւ վերջին հարցը, արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարողանում է լեղակարային հիվանդությունների ժամանակակից մեթոդներին համահունչ քայլել։ Ասեմ հպարտորեն, կասեմ, որ այո, և նաև կհիմնավորեմ ինչու եմ այդպես հպարտորեն ասում այո, քանի որ ի տարբերություն շատ այլ զարգացած եվրոպական կամ այլ արտասահմանյան երկրների, մեզ մոտ իրոք բժշկի գնալը դեռ
այն աստիճանի բուժարունների մոտ չի հասել, որպեսզի պրոֆիլակտիկայի փուլում կամ հիվանդության սկզբնափուլերում դիմեն, եւ դիմում են շատ բարդացած դեպքերում, երբ որ նույնիսկ մեր արտասահմանյան գործընկերները, որ տեսնում են, որովհետեւ շատ մասնակցում են գիտաժողովների, ընդհանուր ցանցային չաթեր կան, փորձերի փոխանակություն, վիդեոների, դեպքերի, кейսերի միմյանց տրամադրում եւ այդ պատկերը, որ տեսնում են, թե մենք ինչ դեպք են կարողացել լապարասկոպիկ եղանակով մեր երկրում, ոնց որ ասում եք Հայաստանում կարողանում ենք կատարել, իրենք էլ են նույնիսկ զարմացած մնում, ուստի այո, քայլում ենք ժամանակակից բժշկության քայլերի հետ համընթաց, կոնկրետ լեղակարային հիվանդության հետ կապված լապարասկոպիկ թե բաց լեղապարկի վիրահատությունները, այսինքն խոլեցիստեկտոմիաները լեղապարկի հեռացում քարի հետ միասին կատարում ենք շատ բարձր մակարդակի բոլոր մեր Հայաստանի հիվանդանոցներում, նույնիսկ մարզերում արդեն այսօր կա բոլորտեղ գրեթե լապարասկոպիկ ստոիկաներ եւ մասնագետներ նույնպես համալրված են։ Դոկտոր, նաեւ մեր հետևորդները հարցում են, թե որտեղ կարող են դիմել ձեզ, որպիսի լեղակարային հիվանդությունների հետ կապված խնդիրներից ձերբազատվեն։ Ինձ դիմելու համար 24 ժամ պատրաստ եմ, Medline բժշկական կենտրոն, Հալաբյանի մասնաճյուղ, ձեր խոնարհ-ծառը պատրաստ է, ցանկացած ժամանակ դիմեք, ինչով պետք է օգտակար կլինենք մեր բուժարումներին։ Շատ լավ, դոկտոր, մասնագիտական թեման փակելով, ձեր թույլտվությամբ ես պատրաստել եմ նաև մի քանի բլից հարցեր, որպիսի մեր հետևորդները, ձեր պացիենտները, բացի բժիշկ Հայկ Բալայանից, բացահայտենք նաև մարդ Հայկ Բալայան տեսակը ձեր թույլտվությամբ։ Խնդրեմ։ Շատ լավ։ Երջանկության ձեր բանաձևը։ Երջանկության իմ բանաձևը, կարծում եմ, դա գնահատել այն, ինչ ունես, գնահատել այն երջանկությունը, այսինքն քո ընտանիքը, քո ծնողներին, քո քույրերին, ես կոնկրետ քույրեր ունեմ, եղբայր չունեմ, դրա համար եմ ասում քույրերին, քո զավակներին, քո կնոջը, քո երկիրը, այն ինչ որ ունես, շատ հաճախ մենք չենք նկատում, չենք գնահատում, անթատ փնփնթում ենք, փնովում ենք, այդպես չգնահատեցինք նաև մեր հաղթանակները, նույնն էլ կյանքում մարդը շատ հաճախ չի գնահատում, իսկ իմ համար երջանկությունը այդ զգացողությունը, որ դու գնահատում ես եւ երջանիկ ես, եթե դա կարողանաս քեզ հաղթահարել եւ իրոք ուրախանալ այն ինչով որ ունես, ես դա եմ համարում երջանկության բանալին։ Իրադրություն, որը փոխել է ձեր կյանքի հունը։ Իրադրություն, որը փոխել է իմ կյանքի հունը, երևի թե ես կասեմ, մի քանի իրադրություններ են եղել, բայց երևի վերջին տարիներում ամենացավալի իրադրությունը դա 44-օրյա պատերազմն էր, որ ես մեկնեցի իմ որդու մոտ, ժամկետային զինծառայող զորիի մոտ, եւ իրենց ստորաբաժանումով եղա այդ դժոխային բոլոր մարտերում, այ դա փոխեց իմ կյանքը շատ-շատ տեսանկյունով, չմանրանամ հիմա երկար կտևի էլի։ Ինչի համար եք հաճախ ձեզ մեղադրում։ Հաճախ մեղադրում եմ այ այն երջանկությունը, որը որ նշեցի, թե որն է դրա բանալին, այդ դրան ավելի կատարելագործված չիրագործելու համար դեռ, դրա վրա էլ է պետք անդադար աշխատել, կարծում եմ։ Ձեր բնավորության որ գիծը կփոխեի հնարավորության դեպքում։ Իմ բնավորության դե անհամեստություն չլինի, այնպես չի, որ շատ բաներ կուզեի փոխեմ իմ բնավորության մեջ, երևի թե որ ավելի շատ շփվեմ, ավելի ուրախ շփվեմ իմ բոլոր թե հարազատների, թե ծանոթների, թե նույնիսկ նոր ծանոթների հետ, էլի։ Ինչ է երբեք չեք ների։ Ինքս ինձ, թե դիմացին։ Հա, դիմացին, դավաճանությունը։ Այդ դավաճանությունը դա այն կատեգորիան է, որ չի ներվում։ Ով կարող է լինել ձեր ընկերը։ Իմ ընկերը կարող է լինել իսկական արժեք կրող, այսինքն հավատքի մարդը,
սկզբունքների դեր մարդը, ազնիվ մարդը, ընտանիքին նվիրված, հայրենիքին նվիրված, սուտը ատող տեսակը, ճիշտը պահպանող տեսակը իմ ընկերը պետք է և կարող է լինել։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ դավաճանությունից, մեծամտությունից և անաստվածությունից համատարած։ Ինչը կարող է ձեզ հունից հանել։ Հունից կարող է հանել շատ մեծամիտ մարդը, հունից կարող է հանել ակամա սուտը և զրպարտությունը։ Բայց հունից հանել դա չի նշանակում, որ անկառավարելի հունից դուրս կգամ, ուղղակի համարժեք քայլեր կձեռնարկեմ, բայց հունից հանում է երևի ստի կատեգորիան կեղծիքի, այդ տեսակի մարդկանց քայլերը և մարդիկ։ Դոկտոր, մանկության տարիներին ձեր հայրիկից ստացած ամենահիշարժան խորհուրդը, որով առաջնորդվում եք մինչ օրս։ Հիշարժան խորհուրդը հորս, գիտեք, փոքրուց մեր տանը ասել է հայրս, որ հացը կտրում են կանգնած։ Եվ եթե հաց տեսնես գետնին ընկած, բարձացրու, այդ խորհուրդն եմ կատարել։ Ծխել ինձ փոքր ժամանակից խորհուրդ տվեց, որ չծխեմ, երբեք չեմ ծխել։ Եվ հարգել ընկերներին ու հայրենիքին հավասարապես ու ընտանիքի անդամներին այդ գաղափարը, որ հայրենիք, ընտանիք, ընկերություն, դրանք մի դաշտի, մի մակարդակի վրա են այդ խորհուրդները։ Եվ վերջում ամփոփենք բլից զրույցը եւս ամփոփենք բժշկական թեմայով։ Ի վերջո, դոկտոր, բժիշկ ծնվում են թե դառնում։ Բժիշկ ծնվում են, որպեսզի դառնան բժիշկ։ Պիտի ծնվես, այո, գենետիկորեն այդ գենի կոդը պետք կրես, բայց նաև պետք դառնաս։ Պետք դառնաս, պետք է աշխատես, պետք է առաջ գնաս, պետք է շատ սիրես։ Օրինակ ես իմ մասնագիտությունը շատ-շատ եմ սիրում, այդ իսկ պատճառով երևի ծնվել եմ, որպեսզի դառնամ։ Ես շնորհակալ եմ մասնագիտական եւ անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։